Ողջույն սիրելի ընկերներ, սիրելի հետևորդներ, այսօր ցանկանում եմ ձեզ հետ կիսվել, թե ինչպես եմ պատրաստելու գեղեցիկ չամիչներ։ Գեղեցիկ չամիչներ այն խաղողից, որը կոչվում է դամսկիե պալչիկի։ Դե ինձ սիրելիներս անցնենք գործի եւ պատրաստենք։ Այսօր ցանկանում եմ ձեզ ցույց տալ չամիչի պատրաստման երկու տարբերակ։ Տեսեք, որքան գեղեցիկ է մեր խաղողի հատիկները, շատ երկար են, այդ իսկ պատճառով ստացվում է շատ գեղեցիկ չամիչներ։ Առաջին տարբերակում մեր խաղողի հատիկները կլցնենք սկուտեղի մեջ եւ վրան կավելացնենք մի փոքր յուղ։ Խառնելուց հետո կդնենք չրանոց։ Մոտ 2-ից 3 օր չորանում է։ Ասեմ, որ յուղով պատրաստած չամիչները շատ արագ են չորանում։ Յուղը ավելացնում ենք, որպեսզի շուտ չորանա։ Երկրորդ տարբերակը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է կաթսա, որի մեջ լցնում ենք 2 լիտր ջուր։ Դնում ենք գազօջախին եւ հասցնում ենք եռման աստիճանի։ Այնուհետև ավելացնում ենք 2 ճաշիկ թալ սոդա։ 2 լիտր ջրին 2 ճաշիկ թալ սոդա, եթե 1 լիտր է ջուրը, ավելացնում ենք 1 ճաշիկ թալ սոդա։ Հասցնում ենք եռման աստիճանի, այնուհետև մեր խաղողը իջացնում ենք եռացող ջրի մեջ։ Արագ մի փոքր թողնելուց հետո արագ դուրս ենք անում մեր խաղողները։ Այնուհետև թողում ենք կրկին եռա։ Կրկին եռալուց հետո եւս մեկ անգամ իջացնում ենք ջրի մեջ։ Երկու անգամ իջացնելուց հետո, գործողությունը կատարելուց հետո հարկավոր է մեր խաղողները պահել հոսող սառը ջրի տակ։ 2 րոպե եւ վերջ։ Ահա եւ վերջ, տեսեք որքան լավ է ստացվել, պատրաստ են մեր խաղողները։ Հիմա հարկավոր է հատիկները գեղեցիկ առանձնացնել ողկույզից։ Ահա եւ վերջ, պատրաստ են մեր խաղողները։ Այժմ հարկավոր է մեր գեղեցիկ խաղողները ուղարկել չրանոց, որպեսզի ստանանք մեր գեղեցիկ չամիչները։ Ահա եւ վերջ, պատրաստ են մեր չամիչները, արդեն անցել են 4-ից 5 օր։ Սա յուղով պատրաստած չամիչներն են, տեսեք որքան գեղեցիկ գույն ունեն։ Իսկ սա սոդայաջրով պատրաստածն է։ Սա նույնպես շատ գեղեցիկ է ստացվել, բայց ասեմ, յուղով պատրաստվածը ավելի արագ է չորանում ի տարբերություն սոդայով պատրաստածին։ Հարկավոր է մեր յուղով պատրաստածը եռացրած ջուր ավելացնել վրան եւ լվանալ, որպեսզի յուղային մասը դուրս գա։ Այնուհետև եւս փռել սկուտեղի մեջ եւ 1 օր, 2 օր դնել արևին, որպեսզի լավ չորանա։ Չորանալուց հետո վերցնում ենք եւ փաթեթավորում դնում ենք սառնարանը կամ ապակե տարայի մեջ, ինչպես կցանկանաք։ Հարկավոր չէ թողնել, որպեսզի շատ փափկի, 1-2 րոպե մնալուց հետո հարկավոր է ջուրը քամել։ Ահա պատրաստ են։ Իսկ մեր մյուս տարբերակը, որը արդեն պատրաստ է, մենք կավելացնենք պոլիէթիլենային տոպրակի մեջ եւ կդնենք սառնարան։ Եթե սառնարանում չունեք այնքան տեղ, կարող եք լցնել ապակե տարայի մեջ եւ փակել բերանը։ Ահա մեր առաջի տարբերակը արդեն պատրաստ է, իսկ երկրորդ տարբերակը եւս 2 օր կդնենք արևին, այնուհետև կդնենք սառնարան։ Դե ինձ սիրելիներս, հուսով եմ ձեզ դուր եկավ, այսօր էլ այսքանը, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։